Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը ցավակցել է Չարլզ III-ին Եղիսաբեթ II թագուհու մահվան կապակցությամբ։ Հայոց հայրապետը ցավակցական նամակում գրել է, որ երկարամյա գահակալության ընթացքում Եղիսաբեթ II-ը Միացյալ Թագավորությանը ծառայեց հավատքով ու սիրով։ 7 տասնամյակ շարունակ նորին մեծությունը ներշնչել է իր ժողովրդին միասնականություն և ամենադժվար ժամանակներում դարձել ուժի և վճռականության խորհրդանիշ։ Կարդում ենք կաթողիկոսի հեռագրում։